Ձեզ ենք ներկայացնում 2019 թվականի արտադրության Hyundai Kona, որը շատ կարճ ժամանակահատվածում Հայաստանում դարձավ ամենապահանջված մեքենաներից մեկը։ Փոքր ջիպ ու անկեղծ պատճառները շատ պարզ են։ Հասարակ 2 լիտր շարժիչ, 147 ձիաուժ, առանց տուրբոյի, առանց ավելորդ բարդությունների։ Այսինքն մեքենա, որը բոքսեր տանելու կարիք հիմնականում չի ունենում։ Գազ շատ հանգիստ դրվում է ու հենց դրա համար էլ շատ մարդիկ ընտրում են Kona քաղաքում ավելի էժան քշելու համար։ Եթե ընտրում ես սովորական քաղաքային տարբերակ, ապա ունի առջևի քարշակ տարբերակը, իսկ եթե մարզերից ես եւ ընտրում ես ձյուն, անձրև, քամի, ցեխ, ապա ունենք նաև լիաքարշակ տարբերակը։ Դրսից կոմպակտ է, ներսից շատ հարմար։ Հեշտ է կայանելը, ղեկը թեթև է, բավականին բարձր մեքենա ու քաղաքի համար շատ հարմար։ Տեսքով էլ բավականին տարբերվող, փոքր մեքենայի տեսք բացարձակ չունի, ժամանակակից ու սպորտային։ Եվ ամենակարևորը, որ այս մեքենայից կարող ես ձեռք բերել թե կանխիկ եւ թե ապառիկ տարբերակով, իսկ ապառիկը 0% կանխավճարով։ Հայ միջայլոց, այս մեքենան վաճառքի է, իսկ դու արի CM Shipping։